Abit ise şad navir vazir banakin, çarayı mer vonsor pedna. O drama duradır çarayı lu miçe vira, asenk pensiyeye ya toşak gije manak. Vestene lavah, sen stats. Govasana girer el daşı unni. Şad kapvatır. Ramanatarneri et. Հանգարց եթե մի հատ զանգ կար, ինքան անմիջապես պետք է հասներ իրեն ծառայության վայրը։ Շատ ռիսկով տղա էր, անվախ, որ ասում են, ինչ որ լներ, ինքը պետք է առաջ լիներ, կռիվ էլ լներ, ինքը պետք է առաջ լիներ, պատերազմ էլ լիներ, այդպես բնավորության տեր երեխա էր։ Իրանց կամանդիրը որ զանգեց, եղբայրս ասեց, աբուջան, արի մի գնա։ Չէ, հոպար, ես չգնամ, դու չգնաս, մյուսը չգնա։ Բա ո՞վ պետք է պահպանի մեր հայրենիքը։ Ես ինքս էլ մեքենայով տարել եմ Երևան, ճանապարհ եմ տրել, տղես գնացել։ Անոթ է, շուտ թրջով սարկից ես ու չի ասցրել։ Ինքը կամանդիրը մի հատ էլ իր անգերներից, այն մեկը ոնց հեղը թռել, կամանդիրն ու տղես մնացել։ Իրամայից է դու հացամ է, չի տես ես երեխի։ Ես ինչ ես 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 ես